Բարի լույս սիրելու հեռուստատեսողներ, բարի առավոտ։ Բարի առավոտ, այո։ Եթերում համահայկական առավոտն է, բոլոր նրանք, ովքեր հենց նոր մեզ միացան, ասեմ, որ այսօր մեր հետ նույնպես սպասում է շատ հետաքրքիր եւ, այսպես ասեմ, բանիմաց հաղորդում։ Բայց մինչ այդ եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնենք նաեւ մեր աջակիցներին, շնորհակալություն ենք հայտնում Ռոզանա Պողոսյանի ալբանական դերասանուհին, հիշեք, որ ձեր իրավունքները պետք է պաշտպանեն բանիմաց եւ պրոֆեսիոնալ մասնագետները, եթե իհարկե ընկել եք ծանր իրավիճակների մեջ։ Աստված մի հարստե։ Իհարկե մեր գլխավոր հովանավորին LA Beauty Skin Center-ին, որի հեռախոսահամարն է 818-888-0001, հիշեք, այս հեռախոսահամարը, դա ձեզ մի օր պետք կգա։ Բոլոր խնդրին, այսպես ասենք, կամ մարդկանց, ովքեր ցանկանում են անցկացնել Singer Party Cancun-ում, մարտի 10-ից 15-ը Fidelity Travel-ը հրավիրում է զանգահարեք եւ արդեն գրանցվեք 818-284-47-75 եւ իհարկե American Medical Science Center College-ին, որտեղ պատրաստում եւ վերապատրաստում են, կամ տալիս են բժշկական ուրեմն հաստատություններում աշխատելու հնարավորություն, մասնագիտություն, զանգահարեք 818-240-69-00։ Իսկ մենք շարունակենք ծրագիրը։ Այո։ Երեք, եթե հիշում եք, մեզ մոտ շատ հետաքրքիր հյուրեր կապված գրքերի կազմի հետ, եւ մենք այնտեղ ցույցադրեցինք մի գիրք, որը բազմաթիվ հեռուստադիտողների փաստորեն շատ ու շատ հետաքրեց, եւ որոշեցինք հենց այսօր, այսպես ասենք, հետաքրության կրակը չմարելու, ուրեմն, նախապայմանով հրավիրենք այն մարդուն, որը հենց հեղինակել է կամ հավաքել է հենց այդ գիրքը։ Մենք նորից չի առաջ հաղորդումից առաջ փորձում ենք պարզել, ինչպես են ուրեմն անվանում, բայց ուրեմն բանահավաք, այո, բանահավաք Ալիս Նավասարգյանը։ Իդե բարի լույս ես։ Բարի լույս։ Ինչպես եք։ Շնորհակալ եմ, լավ եմ։ Մենք ենք ձեզ շնորհակալ, որ առավոտյան այս ժամին ժամանակ գտաք եւ եկաք մեզ մոտ հյուր։ Ես եմ շնորհակալ, որ ինձ հրավիրեցիք այստեղ։ Մեր հաղորդումը ունի ավանդական հարց, Տիկին Ալիս, ես ասպես դիմեմ, լավ եթե ձեզ։ Ինչպես է սկսում ձեր առավոտը։ Երբ եք արթնանում, ինչն է առաջինը սուրճը։ Ընդհանրապես առավոտյան շուտ եմ արթնանում, որովհետև շատ ժամանակ թոռներս ինձ մոտ են լինում, և նրանք, եթե չարթնանամ, արթնացում են։ Եվ սիրում եմ առավոտը շուտ արթնանալ, սիրում եմ առավոտյան լուսաբաց տեսնել, մանավանդ Կալիֆորնիայի գեղեցիկ այդ ամպերը, սարերը։ Բնություն սիրում եք։ Սիրում եմ, այո։ Սուրճ։ Սուրճ։ Սուրճ խմեն, թեյ, ավելի շատ թեյ։ Ավելի շատ թեյ։ Այո։ Այդ ես արդեն սկսեցի պատկերացնել, երևի Սովետական Միության ժամանակ Հայաստանում եք, չէ՞, ծնվել, չգիտեմ։ Ոչ։ Ոչ։ Ես որտեղ թե սովորաբար ինչի ասացի, թե դա Սովետական Միության, ինչպես ասեք։ Որովհետև ծնողներս ռուսահայ են եւ եկել էին Թավրիզ, Ռուսաստանից բնակվել են Թավրիզում, ես ծնվել եմ Թավրիզում, նրա համար Թավրիզում շատ ռուսահայեր կային եւ թեյը շատ ընդունված էր այնտեղ։ Իսկ ինչպես շաքարով, թե արդեն քաղցրկցումի մեջ։ Շաքարով ավելի Պարսկաստանի վեց շաքարով։ Պաստորին ծնվել եք Թավրիզում, Հայաստանում ապրել եք, թե։ Ոչ, ոչ, միակ։ Ես Հայաստան չեմ ապրել, բայց 14 անգամ Հայաստան եմ գնացել։ Իսկ ինչքան ժամանակ բնակվեցիք Թավրիզում եւ երբ եկաք Լոս Անջելես։ Ես ծնվել, մեծացել եմ Թավրիզում, ավարտել եմ Հայկազյան Թամարյան դպրոցը Թավրիզի, ավարտելուց հետո գնացել եմ Իսվահանի համալսարանը, հայագիտական ամբիոնն եմ ավարտել, հայագիտություն եւ հայոց պատմություն։ Եվ այնտեղից հետո վերադարձել եմ Թեհրան, արդեն ամուսնացել եմ, աշխատել եմ Miss Mary անգլիական դպրոցում, էլի հայեր տեսուչը, 3 տարի, հետո տեղափոխվել ենք Ամերիկա։ Շատ հետաքրքիր է, որ մի մարդ, որը նույնիսկ Հայաստանում, այսպես ասենք, չի ծնվել, բայց հայ իրականության համար եւ հայերի համար անում է հսկայական աշխատանք, որի մասին մենք այսօր կխոսենք, քանի որ ես, ինչպես ասացի, մենք երեք խոսում ենք մի գրքի մասին, ահա, հետրեմ ես մեկ անգամ ցույց տամ այդ գիրքը, եթե ինձ որպեսզի տեսնեն, մենք հիմա նստած զրուցում ենք մի մարդու հետ, որը հենց հեղինակել է այս գիրքը։ Ուզանայի երկու բառով ասեի գրքի պրեզենտացիայի մասին, որտեղ իշխանով մենք տեղյակ ենք բավական մեծ շուկով, հա, եւ բարգավով է Հայաստանում անցել։ Այո, այո։ Պրեզենտացիան։ Հայաստանում շատ լավ ընդունեցին, որի համար շատ շնորհակալ եմ իրենցից։
Prezentășenը կատարվեց Հակոբ Պարոնյանի ընդհատերական սրահի, ուրեմն, Սպասարանում, ասեմ եսպես, մեծ տեղեր, և ներկա էին ակադեմիկոսներ, շատ կրթված մարդիկ, մեդալ ստացամ տիկին Հրանուշ Հակոբյանից, տիկին Հասմիկ Պողոսյան ընդեղ չէր, բայց իրա օգնականը, ուրեմն Սեյրանուհին մի ոսկի մեդալ էլ Սեյրանից ստացամ, Պարսի կոնսուլը եկեր էր, կոնսուլներ, այո, նրա կողմից էլ նորից ստացամ շատ սիրուն գրվածք և մի նվեր, և Համալսարանի կողմից էլ, լեզվաբանության Համալսարանի կողմից էլ մի նորից նվեր ստացամ. Այստեն պարկ ու պատիվ ձեզ լիարվեք Ինչը պատճառ դարձավ այս գիրքը, այսպես ասած, լույս աշխարհ անելու, տպագրելու? Ես ընդհանրապես հավաքող եմ, միշտ հենց երիտասարդ ժամանակվանից էլ սկսել եմ, սիրում եմ հավաքել, մանավանդ հայրենիքին, Հայաստանին, հայաստանցիներին, կապ ունեցող ինչ-որ նյութեր եմ ձեռք բերում, և հետաքրքիր նկարներ, նկարներ շատ եմ հավաքում, և առաջի գիրքս, եթե տեսնեք, իմ Համալսարանից թեզն է, ավարտաճառն է, որը կապ ունի Պարսկաստանում ծնված հայ նկարիչներին, որտեղ ես գնացի և հանդիպեցի Թեհրանում, Թավրիզում, Իսֆահանում, նկարիչներին անձամբ հանդիպեցին, նրանք, որ ապրում էին այն ժամանակ, և իրենցից, իրենց նկարները, իրենց աշխատությունների նկարները վերցրեցի, և այդպես թեզս շատ հաջող անցավ։ Սովորաբար նման գործերը, դա լինում են պետական պատվերներ, որտեվ փաստորեն դուք իրականացում եք հայապահպանության ուղղված աշխատանք, ես հեռուստատեսում եմ ուրեմն ճիշտ եմ այս գիրքը, ասեմ, որ բավականին հետաքրքիր գիրք է, լուրջ գործ աշխատանք է արված, նպատակը ընդհանրապես ո՞րն է ձեր, դուք ինչ եք ուզում դրանով ասել, ուզում եք հանրությանը մշտապես ներկայացնել տեղեկացված պահեր, թե անձնական ցանկությունը ինչն է։ Ուզում եմ, ճիշտն ասած, սիրում եմ նկարչություն, ես նկարչության դասարան եմ գնացել երկար տարիներ, և սիրում եմ նկարչությունը, և մտացեցի վերջապես ես նկարիչներին մետեղ հավաքեմ, թե իմ, թե եսպես մի նախ չէի որոշել, որ եսպես գիրկ կազմեմ, իհարկես ես գիրկը Ամերիկայում եմ կազմեմ, բայց ենդեղում հավաքածոս եսպես մի իմ թեզը սանցացրեցի, և երբ որ եկանք Ամերիկա, 1977 թվի վերջեր եկանք Ամերիկա, ապրում էինք Բոստոնում մոտ 10-11 տարի, ենդեղ շատ լավ ծանոթացանք հայերի հետ, Ամերիկա հայերի հետ, բոլոր հայերի հետ, շատ դեր Հայաստանի շատ հայեր չկային է ժամնակ Բոստոն, բոլորը կալիս էին Կալիֆորնիա, և իմ երեխաներս, որտև չեին ուզում հայերեն խոսան ենդեղ, ես ամուսնուս պարտադրեցի, որ մենք պիտի ետանք Կալիֆորնիա, որտև իմ երեխաներս հայ չեն մեզ անում, մենք եկանք Կալիֆորնիա, մեկ որ մեր ուրեմ մեկ հոգի հայրախոսետ Լևոն Չուխազիզյաններ, ասեց, որ ես լսեր եմ, դուք հավաքածո ունեք վանից, հայ իրանահայ նկարիչներից, կարող եմ կամ տեսնեմ, ասեցինք համեցի, նա եկավ, տեսավ, շատ սիրեց, իհարկե սա երեք եսկան նկարիչ ունեմ, միայն այն ժամանակ կարողացան, որ… Ասիկ ամբողջականը չի տեղավորել ես։ Չենք տեղավորել, որովհետև այն ժամանակ դժվար էր ինձ համար։ Մենք ստիպված ենք այս պայն ընդհատվել գովազդով, մնացեք մեզ հետ, մենք շարունակենք գովազդից հետո։ Շատ։